Այսօր սկո երթով իշխանությունը պատրաստվում է շարժվել դեպի Եռաբլուր։ Ինչպես եք վերաբերում այս ամենին եւ ինչ եք պատրաստվում անել։ Շատ վատ։ Ում մեղքը, որ մեր երեխեքը դառան շիրիմներ, այդ նույն դասալիքը իրավունքի Եռաբլուր մտնելու։ Եթե 5000 զոհի տերը այսօր ինքը զոհեր տալով, մսաղաս տալով երեխեքին, ինքը մեր վիշտը մեզ ցավակցելու իրավունք չունի։ Ու պատճառով մենք բոլորս սև հականգնվեց։ Իգին Մարգարիտ, այսօր ուղերձով վարչապետը դիմեց եւ ասաց, որ այն տարածքները, որոնք միջազգային օրենքի ճանաչված չէ, պետք է հանձնել, որպեսզի մեր անվտանգությունն ապահովվի։ Ես չգիտեմ պայմանագրի մեջ որ տարածքներն ալ ինքը իր ծրագրում կա, որ պետք է հանձնի։ Ուշկեք եք հայ ժողովուրդ։ Տիկին Մարգարիտան էլ տալու բան չուն, տան տղամար չունի որ տա, որ վարչապետն էլ հողերը տա։ Էլ ոչ մի բան չկա, ինձ մնաց մի Եռաբլուր։ Եթե եւ ինքը փորձում է բացի Եռաբլուր, մենք թույլ չենք տա։ Մարգարիտա, ի վերջո մեր հայրենիքը որտեղից է սկսվում եւ որտեղ ավարտվում։ Մենք էլ չգիտենք, անորոշությունը։ Մենք էլ չգիտենք, դարել ենք ան հայրենիք սրացել։ Ինչ եք պատրաստվում անել եւ ինչպես եք դիմավորելու։ Ասում են հասեք 1000 բարի։ Ինչպես եք պատրաստվում դիմավորել վարչապետին այստեղ եւ ինչ եք անելու։ Հենց արդեն դիմավորում եմ ոտերիս կոշիկի տակը դեմ տալու։ Որ ասեմ, լպստելու։ Հիմա եթե Ալիևի կոշիկները լպստելա, Թումայլերի կոշիկներն են լպստի։ Կսած ղեկավար։ Մենք ոտի կոշիկի տակն ենք ցույց տալի, որ Ալիևի կոշիկը լիզողը թողա իմ կոշիկի տակն է լիզի։ Նիկոլ Փաշինյանն է իր այս, որ գալիս են, ասում են, ձեզ 100 դոլարներ են տվել, ձեզ 100 դոլարներ են տվել, իրանք էլ գիտեք, որ սերունդներն են, որ այդ թվերին թուրքերը մտան Հայաստան բռնա բարեցին կանանց, այ իրանք սերունդներն են իրանք։ Դա մարդ ես ոչ հայրենիք ունեմ, ոչ տուն ունեմ, ու մեր գինն էլ չգիտեն, մենք ենք իրանց համար վաճառված։ Չեմ միացած ինձ ասա գա,